Բարև ձեզ, բնակիչներից եք դուք։ Այո։ Հա, տեղյակ եք ինչ է կատարվում։ Չէ, տեղյակ չեմ։ Ես առավոտը շուտ տեսա, որ ստե արդեն պարեկները կային։ Գնացի քաղաք, եկա, տեսա արդեն լցվել են ու տարել են, բայց ում են տարել, որտեղ են տարել, չգիտեմ։ 6 քահանա է ձերբակալվել եւ 7-րդը Մկրտիչ Սրբազանն է, թեմի առաջնորդը։ Պռոշյան Մկրտիչ։ Այո։ Ինչպես եք բնորոշում ոստիկանների գործողությունները։ Ինչպես միշտ ստորություն։ Ոնց որ իրանց վերևինն ան, հենց էլ իրանք են։ Ինչպես բնա։ Ստոր, տականք։ Եկեղեցի փորձեցիք մտնել։ Չէ, եկեղեցի չփորձեցի մտնել։ Խուզարկվում է, քննչական կոմիտեն փակել է։ Առավոտյան ինչու եք եկել, ասացիք եկա մի Ես անցնում էի առավոտյան, ուղղակի անցնում էի։ Զգացի, որ ինչ-որ բան ա կատարվել, բայց չէի պատկերացնում։ Մտածի երևի ինչ-որ մի թյուրիմացություն ա։ Բայց աշտարակում մատաղի ժամանակ ստեղ ասեղ գցելու տեղ չի լինում։ Հիմա մարդ չկա կանգնած։ Վրդովում եք, որ բնակիչները ոտքի չեն կանգնել, հա։ Վրդովելու չի, աղջիկ ջան։ Կներեք, իսկ կա մի բան եկեղեցում, մեր Մեր հոգևոր եկեղեցում ոչինչ բան չկա ավելորդ։ Ավելորդ ոչինչ չկա մեր եկեղեցում։ Կուզեիք իմանալ հարցի պատասխաններ, որ հիմա Ոչ, ոչ, ես եկեղեցին ընդունում եմ որպես սրբություն։ Եթե նույնիսկ ինչ որ բան կա, ինձ չի հետաքրքրում։ Նա ինձ համար կրոնության ուխտի խախտում կա, դա ձեզ որպես քրիստոնյա չի հետաքրքրում։ Ինչ կուսակրոնություն։ Հարցնում եմ։ Ոչ, ես գիտեմ, գիտեք ինչ, ես պետք է ասեմ, պրովոկացիոն հարցեր մի կտա։ Դա պրովոկացիա չի, դա Շատ բարի։ Մկրտիչ Սրբազանին, քանի որ Ինչպես եք ճանաչում հոգևորականներին, ինչ տեսակի հոգևորական են։ Հաճախ նրանց մեղադրում են իշխանության ներկայացուցիչները, արդյոք եկեղեցու արժանապ Իշխանություն, Հայաստանի իշխանություն, հա? Հայաստանում իշխանություն կա։ Հայաստանում թալանչիների մի խումբ ա բազմած այնտեղ։ Ուղղակի թալանչիներ։ Այն որ իրանք ասում են նախկինները թալանչիները, նրանք թալանչիներ չեն եղել։ Ես հիշում եմ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ հացի մինչև իրա գալը, ասենք, մինչև 2098 թվականը հացի մեջից ոչիլներ էինք հանում։ Ոչ, դուք երեխա եք, դուք չեք հիշի, բայց ես հիշում եմ։ Ես ոտով 9-րդ մասից մինչև Ավան աշխատանք եմ գնացել, ոտով, տրանսպորտ չկար։ Հետո ամեն ինչ կարգավորվեց։ Հիմա իրանք եկել են, նրանք թալանչի են դառել, Նիկոլը, որ զզվում եմ նույնիսկ նրա դեմքին նայելու, ծուրտիկ մուրտիկը, որ մարդ իմ պետությունը ներկայացնում էր Կարեն Դեմիրճյանը, իմ պետությունը ներկայացնում էր Ռոբերտ Քոչարյանը։ Հիանում էինք։ Հիմա զզվում եմ, որ դրանց ցույց են տալիս։